Եկեղեցին իմ հայոց առաջնեկն է Յիսուսի։ Արարատեան դաշտն իրեն Աստուած ընծայ մայր բուրվառ։ Նա բուրվառի մէջ վառուող ոսկեխունկն է մեր յոյսի, որ վառվում է իր ազգի սրտի նման անսպառ։ Դարն ինչքան էլ պղծանայ, վանքը նման է կոյսի, վեր մագնիսուած կը քաշէ որդիներին իր թափառ։ Ինչպէս ոգին մարմնի մէջ, եկեղեցին է երկրում։ Եկեղեցին իմ հայոց նման ոսկե սանդուղքի, որով երկինք են յոյսի աղօթքները բարձրանում բուրվառումով հայ ոգու եւ բուրմունքով հայ խունկի։ Եկեղեցին իմ խոնարհ, հայոց թագի գոյնն է վեհ, հայոց թագն է եղել յար հայ գահընկէց դարերուն։ Թրի դէմ էլ խաչ բռնած, չի ընկրկել երբեւէ, վառ է պահել իր ոգին, ինչպէս կայծը քարերում։ Եկեղեցիդ իմ անմեղ, ի սէր գերուած մայր հողի, Աստուածամայրն ես դու կոյս, որ յոյսով է միշտ յղի։ Դու հաւատով մասիսուած, այն սանդուղքն ես մեր մարմար, որով ոչ թէ սատանան, այլ վաղն Աստուած կ'իջնէ վար։ Կը գայ ահեղ դատաստան, ու նա կը տայ քոնը քեզ։ Արարատիդ գագաթին թրախաչդ կը զարկես։ Վեր գմբէթուած հաւատով, յաւերժ պիտի մասիսուես։